Վանաձորի Բուհերի ռեկտորների ու տեխնոլոգիական կենտրոնի ներկայացուցիչների հետ հանդիպումն Արթուր Նալբանդյանը սկսեց 2017-ին Լորին Սմարթ Մարզ լինելու մասին որոշումից, մարզի զարգացման գերակա ոլորտներից մեկը համարելով տեղեկատվական տեխնոլոգիաների զարգացումը բոլոր բնագավառներում։ Մարզպետը ներկայացրեց առաջիկայում իրականացվելիք ծրագրերը, խոսելով Ֆրանսիա կատարած IT ու համագործակցության հեռանկարների մասին։ IT-ի ժամանակ մենք անդրադարձել ենք բոլոր այդ հարցերին և եղանակային պայմանները, երբ որ մեզ թույլ կտա 2018-ի գարնանը, արդեն մենք սկսելու ենք Թումո կենտրոնի նաև շինարարական աշխատանքները և չի բացառում, որ մեկ տարվա ընթացքում բարերարները հասցնեն շինարարական աշխատանքները ավարտել։ Մենք 2017 թվականին ավարտել ենք նաև ԴՍՀ և ԴՊՏ-ի խաշմերուկներում գտնվող այդ Սմարթ կենտրոնի ամբողջական շինարարական աշխատանքների ավարտը, և այդ հնարավորությունները առաջ որևէ մարզ չունի։ Եվ իստում է դուք էլ պետք է ավելի շատ շահագրգռված լինեք, որպեսզի լոր մարզը դարձնենք Սմարթ մարզ։ Վանաձորի տեղեկատվական կենտրոնի բիզնեսի զարգացման պատասխանատու պատվական Հախինյանը տեղեկացրեց, որ կենտրոնում իրականացվում են մասնագիտական որակավորման բարձրացման ուղղված ինժեներական ոլորտի ծրագրային անվճար դասընթացներ, որոնց կարող են մասնակցել ինժեների որակավորման մասնագետները, մյուս դասընթացները վճարովի են։ Մարզպետն էլ պատրաստակամություն հայտնեց ֆինանսական որոշակի աջակցություն ցուցաբերել այն մասնագետներին, ովքեր ծրագրային դասընթացներին մասնակցելու ցանկություն, սակայն հնարավորություն չեն ունենա։ Բուհերի ռեկտորներն էլ խոսեցին ուսանողների ծրագրավորման դասընթացների նկատմամբ ակտիվության մասին, ինչը բացակայում է ուսուցիչների մոտ։ Աշակերտների ակտիվությունը շատ-շատ մեծ էր, ինչը չի կարելի ասել ուսուցիչների մասին, բնականաբար, դա որպես մարդահարավ է ուզում քննարկենք և հետևությամբ աշխատանքային ծրագիր նշածին, թե ո՞նց որն է։ Լավ աշխատանքային փորձ ունենք, չգիտեմ ինչ է լինում, նույնը մանկավարժների մեջ, այդ խնդիրը ունենք ինքնասիրահարված մանկավարժների, որ նրանց փորձում ես վերապատրաստել, վերջո ժամանակը փոխվում, չէ, մոտեցումներն են փոխվում, պահանջներն են փոխվում, աշակերտների մտածելակերպն են փոխվում, տեխնոլոգիաներն են ամբողջությամբ փոխվում, մենք պարտավոր ենք, չէ, անընդհատ այս պրոցեսի մեջ, մենք ինքներս ինքնակրթվել։ Քննարկմանը հնչեցին առաջարկներ, օրինակ Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնի դասընթացների համակարգող Նելսոն Մամուլյանը գործընկերների հետաքրքրություններն էր ցանկանում ճշտել և առաջարկում առայժմ ներդրումների զգալի մասն ուղղել մասնագետ կադրերի պատրաստմանը։ Մարզում ցանկացած ոլորտ այսօր արդեն անհեռանկարային է, եթե իր մեջ չի ներառում տեղեկատվական տեխնոլոգիաները, դրա համար էլ անհրաժեշտ է համախմբվել առկա ռեսուրսները ճիշտ օգտագործելու հավատալ հաջողությանը, որով միայն հնարավոր է մարզի տնտեսության զարգացման գործում լուրջ առաջընթաց գրանցել։ Ամփոփելով հանդիպումը եզրափակեց մարզպետ Նալբանդյանը, Անետ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։